Dur Tolga'na. Kapağı Tolga'ydı. Baum ist, nicht auf der obere Baum ist. Bir varken kanarya sepeli. Տաբոկնությունն է, չէ՞ տարի։ Տաբոկնություն, 3 օրերեք հոգի մարզական ծեղաթողել են հիվանդանոց, 2 վարորդ մի ու Էրեբունի։ Էրեբունի բժշկական կենտրոնը։ 3 հոգի աղջիկ։ Հարազատ տեսքո՞մ է։ Աղջիկ կեսար։ Հա, կեսար է։ Բայ։ Բայ, ի՞նչ էս ա։ Աց, բայ թողան։ Երեք հրացանակիրներով եկան։ Եկել են մեզ օգնության։ Oh, God.
Այսեն ծարակ հոգան։ Որդակա։ Հիմա էս տանը գակես էլ տանեք։ Էս էլ եք դուք տանելու։ Կարո դա դա դուք տանու։ Տեսայ դա դա դուք տանու։ Մեծը սկան դա ապետուն։ Բացի թոգա։ Չէ, բացենք։ Չէ, չէ։